Ողջույն ժողովուրդ ջան, շնորհակալություն Մարիամ ջան ներկայացնելու համար, թեման լինելու է բիզնեսի շարժառիթ, ինչու բիզնես անել, իմ ամենասիրված թեման է, որովհետև ես միշտ խրախուսում եմ եւ բոլորին հորդորում եմ զբաղվել բիզնեսով, ճիշտ է նաեւ ներկայացնելով բիզնեսի դժվարությունները։ Մոտ 20 տարի առաջ առաջի անգամ ուրեմն մի սեմինարի էի մասնակցում, Սեմինարը Ամերիկայից այցելած մի կին էր վարում, հարց տվեց, հայտնի հարց է ինքը, որը Օքսֆորդի համալսարանում են տվել եւ ուսանողներից ընդամենը 2 հոգի էին կարողացել պատասխանել։ Այդ հարցի պատասխանը ճիշտն ասած ես գտա եւ ուրախացա ոգեորոցի, հետո սկսեցի ես այդ հարցը տալ։ Այս հարցի պատասխանը ես իհարկե կասեմ, բայց հարցը հիմա ուրիշ նպատակով եմ ասում, ուրեմն երբ այն ժամանակ հարցին տալիս էինք մոտ 15-20 տարի առաջ այդ հարցը տալիս էի սեմինարների ժամանակ, պատասխանը հետաքրքիր էր, հիմա փոփոխվել է եւ ուզում եմ դրա մասին ասել։ Ուրեմն օթապարիկով գնում են շատ հայտնի քաղաքական գործիչ, շատ հայտնի դերասան, շատ հայտնի գիտնական, շատ հայտնի գործարար եւ շատ հայտնի սպորտսմեն։ Եվ տեղի է ունենում վթար եւ մեկն ու մեկին պետք է դուրս նետել։ Հարցադրումը սա է, ում դուրս նետել։ Գիտե ինչ որ մեկը պատասխանը, ում դուրս նետել։ Ում դուրս նետել։ Եթե ինչ որ մեկը գիտի թող չասի, ով առանց իմանալու կարող է պատասխանել, թող ասի։ Քաղաքական գործիչ, դերասան, բոլորը հայտնի ամենահայտնիները պատկերացրեք, գործարար, գիտնական եւ արվեստի գործիչ։ Ում են դուրս նետում։ Ուրեմն այս հարցի այն ժամանակ որ ասում էին իմ համար շատ ցավալի էր, բայց այն ժամանակ պատասխանների մեծ մասը բիզնեսմենին էին դուրս նետում, ինչը շատ ցավալի էր, բոլորը բիզնեսմենին ասում են, դե լավ բիզնեսմենին նետենք թող գնա, ընդհանրապես բիզնեսմենը որպես կերպար ցավոք սրտի բացական կերպար էր Հայաստանում մինչև վերջերս ասոցացվում, ու կար դրա սուբյեկտիվ օբյեկտիվ պատճառները, բայց հիմա փոփոխվում է եւ դա շատ գովելի է, ես ուրախ եմ նաեւ նման միջոցառումների կազմակերպիչներին, որովհետեւ այս հնարավորությունն է տալիս կոտրել այդ կարծրատիպերը, որ բիզնեսները ընդհանրապես, չգիտեմ, ինչ որ օլիգարխներ են, բիզնեսմենները ինչ որ մարդիկ են, ովքեր մախինացիաների եւ օլիգարխիկ մեխանիզմների միջոցով հասնում են հարստությունների, սա գալիս է ապացուցելու, որ դա այդպես չէ։ Իսկ հիմիկվա ես հիշում եմ 2 շաբաթ առաջ էր երևի Երևանում մի սեմինարի ժամանակ երբ հարցը տվեցի, բավականին հետաքրքիր էր, ճիշտ պատասխան հնչեց, բայց ճիշտ պատասխանը էականն էր, որ բիզնեսմենին համարյա դուրս նետող չկար, հիմնականում դերասանին էին դուրս նետում, կամ չգիտեմ, սպորտսմենին էին դուրս նետում, բայց ամենայն դեպս գործարարին դուրս չէին նետում, այդ շատ լավ է։ Իսկ իսկական պատասխանը ավելի ծանր է, ով ավելի ծանր է, դրան են դուրս նետում, այդ պատասխանը ճիշտ պատասխանը դա է։ Եվ որևէ երկիր, ես ուզում եմ նշեմ, չեք կարող նշել որևէ երկիր, որը զարգացած է, հզոր բանակ ունի, ի շնորհիվ իր, չգիտեմ, արվեստի, ի շնորհիվ իր մշակույթի, ի շնորհիվ ինչի ուզում եք ասեք։ Եթե չկա հզոր բիզնես, ես լավ ուսումնասիրում եմ այս պահին բոլոր այդ պետությունները, որտեղ որ կայացած ուժեղ պետություններ են, որոնք ունեն հարևանների հետ խնդիրներ, մանավանդ Իսրայելի օրինակը, տարբեր տեսակի երկրների օրինակներ, բոլոր երկրները, որոնք հզոր են, այնտեղ կան կայացած հզոր բիզնեսներ։ Միայն այս շարժառիթը շատ կարևոր է արդեն բիզնես սկսելու համար, բայց պետք է նաև հասկանալ, բիզնես սկսելուց ընդհանրապես հետաքրքիր ստատիստիկա կա, բիզնես սկսողների մեծամասնությունը չի հաջողում։ Չգիտեմ, դուք գիտեիք դրա մասին նկատել եք թե չէ, բայց բիզնեսների մեծ մասը չի հաջողում, ավելի մեծ մասը պարզապես մնում է փոքր եւ ինչ որ շատ ցածր մակարդակի եւ որևէ ճանաչում ձեռք չի բերում եւ միայն մի փոքր հատվածն է բիզնեսի կարողանում ճանաչում գտնել եւ դառնալ հաջողված բրենդ։ Հիմա ինչ անել ի սկզբանե, ինչ անել, որպեսզի այդ նպատակը ավելի մոտենա եւ իրականալի դառնա։ Ընդհանրապես բիզնեսը, եթե
մի փոքր վերլուծություն եմ արել ընթացքում տարիների ընթացքում զրուցելով տարբեր մարդկանց հետ, ես 3 մասի եմ բաժանում, ինչ են մարդիկ բիզնես սկսում, ու հետո հետաքրքիրն ինչ էր կարդացի մի նյութ, պարզվեց ես համարյա ճիշտ էի, ձեր կարծիքով ամենաշատը աշխարհում մարդիկ ինչի են բիզնես սկսում, գիտի ինչ որ մեկը պատասխան, ինչի համար են բիզնես սկսում, հարստանալու, փող աշխատելու, շատ ճիշտ է, մարդիկ դրա համար, բայց պատճառը լինում է ավելի բան, նայեք, էդ էլ իր հերթին 2 մասի է բաժանվում, երբ մարդը գործ չի ունենում, երբ մարդը աշխատանք չի ունենում, պարապամնում, ամենաշատ տարածված տարբերակը բիզնես սկսելու, դա է, երբ մարդը աշխատանք չունի, ինչ որ միտեղ չի հաջողում, որոշում է բիզնես սկսի։ Երկրորդ տարածված տարբերակը, որ ինքը ուզում է լինի ավելի անկախ, նույն այդ առաջի տարբերակը պատկերացրեցիք, դրա համար էլ մեծ մասամբ անհաջողություններ են ունենում, որովհետև այդ նպատակով բիզնես սկսելը հաջողություն չի կարող բերել։ Երկրորդ ամենատարածված տարբերակներից մեկը, երբ մարդիկ ավելի պատկերացնում են բիզնեսը սկսելու համար, ինչ է իրենց անհրաժեշտ, ինչ են ուզում անեն ընդհանրապես բիզնես եւ մտածում են, որ իրենք անկախություն են ուզում։ Այսինքն իրենք լինելով կարիերիստ, ինչ որ մեկի մոտ մի գործ ունենալով բան, պատկերացնում են, որ իրենք գնան բիզնես սկսեն, գործարարությամբ սկսեն, որպեսզի ավելի անկախ լինեն, ավելի հանգիստ լինեն։ Եվ այս երկրորդ տարբերակն էլ է իրականում ձախողում ինչի համար, որովհետև բիզնեսը ինչքան էլ հետաքրքիր լինի, հակառակն է, կարիերիստը ավելի անկախ է, ես կարամ կոնկրետ օրինակների վրա բերել, երբ վերջերս ասելով 2 տարի առաջ բացվեցինք Մոսկվայում, մենք լավագույն մենեջերներից մեկին ուղարկեցինք Մոսկվա, ինքը այնտեղ աշխատեց եւ մեկ էլ ասեց, ես չեմ ուզում ստեղ աշխատել, որովհետև ռուսների հետ չի լինում աշխատել։ Ինձ դժվար է, Մոսկվայի ռուսները շովինիստ են, իրանց հետ շատ դժվար է, ես ուզում եմ Մոսկվայից գամ Հայաստան։ Բնականաբար մենք իրան տեղափոխեցինք, որովհետև լավ մասնագետ էր, եկավ Հայաստանում այլ աշխատանք առաջարկեցինք։ Կարայինք մենք ես որպես բիզնեսմեն նման որոշում կայացնեմ, ես էլ ինձ էլ Մոսկվայում դուր չի գալի ռուսների հետ շփվել։ Բնականաբար ոչ, ես պարտավոր եմ գտնել մի ելքեր, պարտավոր եմ աշխատել, շփվել, որովհետև բիզնեսը չի տալիս այդ հնարավորությունները, իրականում այդ կարիերան է, կարիերիստն է ավելի անկախ։ Դրա համար այդ մոտեցումով նորից սկսող բիզնեսները, ովքեր որ բիզնես են սկսում, իրենք նույնպես ձախողում են։ Իսկ ովքեր են հաջողում բիզնեսի մեջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հարցում էին անցկացրել բիզնես սկսողների մեջ, ովքեր որ ուզում էին բիզնես սկսել, երիտասարդների մոտ 80%-ը պատասխանել էր, որ իրենք ուզում են ստեղծել բրենդեր, որոնք կդառնան համաշխարհային, որոնք կլուծեն խնդիրներ, իրենց պետությունը կհզորացնեն, իրենք կդառնան նոու-հաուներ կառաջարկեն, այսինքն վերին գաղափարների մտքեր էին արտահայտել։ Հայաստանում նույն հարցումը ցավոք սրտի տվել էր 80% ձեր ասած փող աշխատելը, հա, այսինքն բիզնես սկսում են փող աշխատելու համար, ինչի պատճառով բիզնեսը հաջողություն չի ունենում։ Շատ կարևոր է, որպեսզի բիզնեսմենը ընդհանրապես բիզնես սկսելուց առաջ հասկանալ, մենք ուզում ենք բիզնես անել թե ոչ եւ ինչ նպատակ ենք մեր առջև դնում։ Երբ որ մենք դնում ենք նպատակը պարզապես փող աշխատել, մոտիվացիան շատ փոքր է եւ մոտիվացիան ինչ որ մի պահի իրականում դադարում է գործել։ Եթե դուք բավարարվող եւ խելացի մարդ եք, իրապանում դա այդպես էլ լինում է։ Ես ինչի եմ սա ասում, անձամբ այդ փորձից ելնելով եմ ասում, 2015-16 թվականի նոր տարվա հունվարին, դեկտեմբերի 31-ին, քանի որ հիմնադիրները ես ու կինս ենք, սա մեր ընտանեկան բիզնեսն է, որոշեցինք այդ նոր տարվա գիշերը, որ մենք էլ չենք ավելանում։ Ինչի համար, որովհետև լավ, օքեյ, ամեն ինչ ունենք, հա, արդեն տունը ունենք, բիզնես գումար ունենք, տարին 4 անգամ գնում ամբողջ աշխարհով պտտվում ենք, մեքենա կա, ամեն ինչ կա։ Հավելյալ ինչի համար, որովհետև հավելյալ աշխատելը ենթադրում էր արդեն ավելի բարձր մակարդակի մարդկանց հետ շփումներ, ավելի մտնել ինչ-որ քաղաքական խաղերի մեջ, ավելի դժվարություններ, բարդություններ, անկուն-գիշերներ, եւ հասկացանք, որ դա մեզ պետք չի։ Ասացինք լավ, եկեք մարդուկին որոշեցինք, որ դադարեցնում ենք։ Դա տևեց ընդամենը 4-5 ամիս, ապրիլյան պատերազմը եկավ մեզ հուշելու,
որ սեփական կոմֆորտը շատ փոքր հաճույք է, սեփական կոմֆորտը շատ փոքր է եւ չի կարող լուծել հիմնական մեր խնդիրները, այսինքն մեր մոտիվացիան հաջորդ պայս 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո մեր գլխավոր նպատակը եղավ ստեղծել բրենդ, որը կհարտանվի ամբողջ աշխարհով եւ հնարավորություն կտա երկրին մեծ գումարներ դրսից բերելու եւ հզորանալու։ Այսինքն մոտիվացիա ստեղծվեց ավելի տանջվելու եւ ավելի գիշերները չքնելու, որովհետեւ այլ տարբերակի դեպքում ես ձեզ պարզ եմ ասում, ես բավարարվող մարդ եմ, իպա եկավ նույն էլ կինս, որ մեզ ավել բան պետք չի, մենք չենք սիրում, չգիտեմ, մարմար, թանկարժեք քարեր, ոսկի եւ բան, եւ այստեղ հասկացանք, որ պետք չի մեզ էլ աշխատել։ Մոտիվացիան ճիշտ ենք դնում, նպատակը դնում ենք բարձր, շատ բարձր նպատակ եւ գնում ենք առաջ, վստահեցնում եմ բոլորիդ մոտ կստացվի, եթե ցանկությունը մեծ է, եթե դուք հասկանում եք դրա կարեւորությունը, իմիջիալոց ընկերս մի բան հետաքրքիր պատմեց վերջերս, որ նույնիսկ 18 թվականի Հայաստանի անկախության ստեղծումը, առաջին հանրապետության ստեղծումը նորից կախված էր բիզնեսմենների ցանկությունից։ Հնդկաստանի գործարարները ցանկություն ունեին ունենալու անկախ պետություն։ Բիզնեսը ամենաշահագրգիռ կողմն է, որպեսզի պետությունը լինի հզոր, պետությունը լինի ճանաչելի, պետությունը եթե ճանաչելի է, մեր բիզնեսը, մեր բոլորի գործերը հեշտանում է։ Տարիներ առաջ, երբ Արաբական Էմիրություններում արգելեցին ջուր արտահանել, իսկ իրենք արտանում են կողքի բոլոր գալֆ երկրները, արաբները եկան Հայաստան եւ ուզեցին ջուր արտահանել։ Ոչ մի հատ ջուր Հայաստանից չարտահանվեց։ Միայն մի պատճառով, որովհետեւ իրենք Հայաստանից տարվող ջուրը համեմատում էին իրենց տեղական ծովից քամած ջրի հետ, այսինքն ծովից մաքրված, աղից մաքրված ջրի հետ։ Երբ մենք ասում էինք, որ դուք համեմատեք իտալական եւ ֆրանսիական ջրերի հետ, որտեղ մենք առաջարկում էինք այդ սարերի ջուրը, նույն ջուրը, ինչ որ առաջարկում էին իտալացիները, նույն ջուրը, ինչ որ առաջարկում են շվեյցարացիները, եւ մենք առաջարկում էինք մի քանի անգամ էժան։ Իրենք ասում էին, բայց այնտեղ գրած է made in Italy, այնտեղ գրած է made in France։ Այսինքն, երբ լինի made in Armenian ընդհանրապես հասանելի բոլորին եւ ճանաչելի, մեր բոլորի գործը կհեշտանա։ Դրա համար ամենաշահագրգիռ կողմը պետության զարգացման, պետության հզորացման, դա բիզնես էլիտան է, որը այսօր նաեւ այստեղ ձևավորվում է։ Շնորհակալություն ժողովուրդ ջան։ Հարցեր կան, մեկ հարցի հնարավորություն, չէ՞։ Չէ, ներողություն էլի հետո կտակ հարց Բակուրին, այդ հատկապես որ, հա, կոմենտ եք ուզում անել, կարճ։ Մեր մասնակիցներին փոքրիկ հուշում անեմ, անպայման հետևեք պարոն Մելքոնյանին Facebook-ում, շատ օգտակար է, մի հատ ողջ համալսարանի գիտելիք կստանաք հաստատ, իմ փորձից եմ ասում, եւ եւս էլի մի հատ օրինակ, մեր Հաթերք ֆուդը հիմնադրելուց մենք նպատակ ունենք հաթերքի մասին ամբողջ աշխարհը իմանա, քանի որ ինձ հարցնում էին որտեղից ես, ասում էի հաթերք, ասում էին աթենք թե հաթերք, չգիտեին հաթերքի մասին, եւ դուք էլ վստահ եմ այս դասընթացների ֆորումի արդյունքում հաստատ կունենաք բիզնես իդեաներ, անպայման հիմքում դրեք Արցախի ձեր բնակավայրի ճանաչելիության բարձրացումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։